ռազմավարության համատեքստում կուզեի ասել, որ ներառվի ոչ միայն տեքստիլը, այլ նախատեսենք ներառել նաև կաշվեգործության ոլորտը եւ եւս մեկ կամ երկու այլ թեթև արդյունաբերության ճյուղեր։ Տեքստիլ արդյունաբերության զարգացման մասին Էկոնոմիկայի նախարարի տեղակալն է պատմում գերատեսչությունում մեկնարկած Հայաստանի տեքստիլ արդյունաբերության աջակցության ծրագիրը հիմք կտա այս ոլորտի համար նույնիսկ ռազմավարություն մշակել։ Հանդիպմանը հերավար մասնակցում էին նաև դոնորները։ Հայաստանում Միացյալ Թագավորության դեսպան Ջոն Գալագերը շեշտում է. Ծրագիրը Լոնդոնի եւ Երևանի առաջին գործակցությունը չէ։ Տեքստիլ արդյունաբերությունը արագ զարգացող ոլորտ է, Հայաստանն էլ այստեղ մեծ ներուժ ունի։ Էկոնոմիկայի նախարարությունը քայլեր է ձեռնարկում, որ այս ոլորտը դառնա ավելի կայուն զարգացող, ինչը կօգնի նաև կանանց շրջանում ձեռներեցության զարգացմանը։ Այսօրվա ծրագիրը ավելի մեծ ծրագրի բաղադրիչն է։ Մյուս դոնորը վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը, Հայաստանում իր ներդրումների 90%-ն ուղղել է մասնավորին, կառույցի հայաստանյան գրասենյակի ղեկավար Դիմիտրի Գվինդաձեի խոսքով նախորդ տարի ներդրումները ռեկորդային են եղել։ 2021-ին Հայաստանում մեր ներդրումը հասել է 175 միլիոն եվրոյի։ Մեր գործակցության պատմության մեջ սա ամենաբարձր ցուցանիշն է։ Գործակցությունը ակտիվ է եղել նաև էներգետիկայի ոլորտում։ Նոր ոլորտներում ևս պատրաստ են ներդրում անել տուրիզմ, գյուղատնտեսություն, անշարժ գույք, ծառայություններ։ Իսկ այս ծրագրով տեքստիլ արդյունաբերության մեջ նախատեսվում է բարձրացնել մրցակցությունը, որակը, նաև արտահանման ծավալները։ Օրինակ 2012 թվականին Հայաստանից 20 միլիոն դոլարի տեքստիլ արտադրանք էր արտահանվում, 2021-ին արդեն 9 անգամ ավելի։ Հայաստանում այսօր արդեն կարվում են հանրահայտ բրենդների հագուստներ, օրինակ Zara, Moncler, Jennifer։ Տեքստիլ արդյունաբերության աջակցման նախագծի շրջանակներում պլանավորվում է իրականացնել տեղական արտադրողների խնդիրների վերլուծություն, քարտեզագրում և վերջինիս հիմքով մշակել առաջարկությունների փաթեթ, ճանապարհային քարտեզ և ընդգրկուն գործողությունների ծրագիր, որոնց օգնությամբ այս արտադրողները հնարավորություն կունենան ավելի բարձրաժեք արտադրանք ունենալ և ավելի մրցունակ դառնալ արտաքին շուկաներում։ Վերջին 10 տարում տեքստիլ արդյունաբերությունը Հայաստանում ամենաարագ զարգացող ճյուղերից է, միջինում 9%։ Եթե 2012-ին տեքստիլ արտադրող 92 փոքր և միջին ձեռնարկություն կար, վերջին տվյալով ոլորտում ՓՄԶ-ների թիվը կրկնապատկվել է։ Իրինամ Կրչյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։